չեմ գրկում է ապրում իմ սրտի հերին, դարձել եմ քո գիշերվա տերը և գերին, կթափարեմ ես անկում մինչև առավոտ, ավատարին իմ ընկեր ինձ տար նրա մոտ. Վանաձորը մենք ենք, Վանաձորն այն անհատներն են, ովքեր ծնվել, մեծացել ու ապրում են սիրելի բնորանում։ Վանաձորը բոլոր նրանք են, ովքեր գնահատում ու սիրում են կանաչ քաղաքը, ովքեր հպարտանում են, որ Ղարաքիլիսեցի, Կիրովականցի կամ Վանաձորցի են։ Վանաձորը նրանք են, ովքեր իրենց կյանքի ճանապարհն անցնում են այս քաղաքում, չթողնելով այն առանց հայրենասեր զավակների, ովքեր շարունակում են պահպանելով հինը ստեղծել նոր արժեքներ։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արթուր Օհանյանն օրինակ հեղինակել է պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու կանոնակարգը։ Մեր համայնքի սահմաններում շնորհվող ամենաբարձր կոչումն է։ Մենք պետք է իմանանք ու հասկանանք, որ ամենակարևոր ռեսուրսը դա մարդկային ռեսուրսն է, ամենակարևոր կատեգորիան դա մարդ կատեգորիան է, որը մենք պետք է գնահատենք։ Արթուր Օհանյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո Օհանյանը կրթությունը շարունակում է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վանասիրական ֆակուլտետում, ապա Երևանի պետական լեզվաբանական համալսարանի արկա ասպիրանտուրայում։ Ռուսաց լեզվի և գրականության, ապա նաև ժամանակակից ռուսաց լեզվի մասնագետը մի շարք գիտական հոդվածների հեղինակ է։ Աշխատանքային կենսագրությունը պակաս հագեցած չէ, անգուսակցական Օհանյանը արծվաշեն և որդիներ հայրենակցական միության փոխնախագահն է։ Առաջին քայլերը Օհանյանը կատարել է Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես համակարգչային օպերատոր, հետո որպես ճարտարագետ ծրագրավորող, որին էլ հաջորդել է աշխատանքը նույն ընկերության դեբետ մասնաճյուղում որպես ճարտարագետ։ Մոտ 10 տարի այս համակարգում աշխատելուց հետո Արթուր Օհանյանը 2004 թվականին գործունեությունը շարունակում է արդեն Վանաձորի պետական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնում որպես դասախոս։ Այս աշխատանքը ամենահոգեհարազատը դարձավ այն պարզ պատճառով, որ ստանձնեց սերունդներին կրթելու և դաստիարակելու գործը։ Այն պատասխանատվությամբ կատարելը ապահովագրում է վաղվա օրը։ Օհանյանը աշխատանքի բերումով ավելի շատ է առնչվում եկող սերունդների հետ։ Վստահ է, վերջիններից ձեռքերում է ավելի լավ ապագան։ Վաղվա օրը մենք պետք է կապենք նոր սերնդի հետ, երիտասարդության հետ։ Ապրելու եմ Վանաձորում կարգախոսով Արթուր Օհանյանը չնայած բազմաթիվ հնարավորություններին սիրելի քաղաքը չի լքել։ Յուրաքանչյուր մարդ այստեղ կարող է ապրել ու ստեղծագործել։ Դժվարությունները շատ են, խոստովանում է, բայց եւ վստահ է, դրանք հաղթահարելի են, եթե սիրում ես բնորանդ։ Ունեցած արժեքները պետք է փաթեթավորել ու ներկայացնել, ոչ թե փնտրել նոր արժեքներ, եւ որ ավելի կարևոր է, պետք է գնահատել մարդկային ռեսուրսը։ Գիտեք ինչի համար եմ ափսոսում։ Ափսոսում եմ, որ այս նոր անկախ Հայաստանում թե ավագ սերունդը, թե մեր սերունդը չի պահպանել այն արժեքները, որոնք որ ստեղծվել են երկար տարիների ընթացքում։ Ընկնելով եվրոպական արևմտյան արժեքների հետևից, մենք շատ դեպքերում մեր ճանապարհին կորցնում ենք։ Իմ կարծիքով հայազգի համար ամենաբարձր արժեքը միավորը դա ընտանիքն է, և համայնքը պետք է ընկալվի որպես ընտանիք։ Արթուր Օհանյան վանաձորցու ձեռքբերումները սիրելի քաղաքում և այդ քաղաքի համար քիչ չեն, բայց ամենակարևորը երկու որդիներն են, ովքեր Վանաձորի վաղվա օրն են, հայրենիքի պաշտպանն ու քաղաքի պատմության կրողն ու կերտողը։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ու սո պայծառ քո ապագան ահա տեսնում եմ։